ասում եմ, մտածված են տարել այս հայտարարակ պարտության Հայաստանի ներկայիս իշխանությունները։ Դրա մասին լյուստրացիայից հետո պարզ կլինի, երբ որ մեր երկրում կլինի լյուստրացիա եւ մենք կտեսնենք, թե իշխանության գործողությունների որ հատվածներ միտումնավոր դավաճանություն, այսինքն միտումնավոր տանում են մեզ պարտության, իսկ որ հատվածներ դավաճանություն վախկոտությունից ելնելով։ Ցանկացած դեպքում մենք ունենք դավաճանական պայմանագիր, որտեղ ընդհանրը մի ստորագրությամբ ահռելի հայկական տարածքներ հանձնվել են Ադրբեջանին առանց որևիցե կրակոցի։ Եվ անհետ-հետ ուրեմն պատճառաբանություններով, որ եթե այդ ստորագրությունը չլիներ եւ եթե մենք այդ տարածքները չհանձնեինք Ադրբեջանին, ապա կզոհվեին 30,000 զինվորներ։ Սա անհետեթություն է։ Եվ դրա հիմնավորումը բերվում է այն, որ ադրբեջանցիները Շուշիից գիջնեին Ստեփանակերտ եւ օղակի մեջ կվերցնեին ամբողջ հայկական բանակը։ Շուշին գրավվել է ադրբեջանական, ուրեմն մոտավորապես 700-800 հոգանոց ստորաբաժանման կողմից, ինչպես էր 800 մարդը օղակի մեջ վերցնելու 30,000-ին։ Իդեպ այդ 800 մարդը չունեին ոչ տանկ, ոչ հրետանի, ինչպես էին նրանք իջնելու եւ 30,000 զինվորի վերցնեին օղակի մեջ։ Ինչ վերաբերում է հենց Շուշիի հանձնումը, որը այնիշ կատարվում էր Շուշիում, հանձնումը երաշխավորված էր։ Շուշիի պաշտպանության հրամանատար էր նշանակված Ռոբերտ Քոչարյանի հետ դատվող եւ Ռոբերտ Քոչարյանի հանցակից Սերյան Օհանյանը, այն մարդը, որ հայ ժողովրդի վրա զորք էր բերել։ Շուշիի պաշտպանության ստորաբաժանումներից մեկի ղեկավարը, որը շոշ, ուրեմն, գյուղում էր, հանդիսանում էր Բակո Սահակյանի ոստիկանապետը, Լևոն Մնացականյանը, թե չեմ սխալվում ազգանունը, եւ աբսուրդը ինչու՞ էր կանում, որ նրա տեղակալ էր ըստ էության նշանակված Վանեցյանը, Արթուր Վանեցյանը, որին դավաճանություն կատարելու կասկածանքով ուղղակի դուրս շպրտեցին իր պաշտոնից։ Եվ մենք ինչ իրավիճակ ունենք, որ Նիկոլ Փաշինյանը իր իսկ խոսքերով հենց, որ ինքը արգելում էր Սասնածռերի ջոկատին մեկնել Արցախ, ասելով, որ ինձ իմ, չգիտեմ, մտերիմները կամ իմ շրջապատում գտնվող մարդիկ ասում են, որ ծռերը հայտնվելով Արցախում կարող են պատժիչ գործողություններ անել, բայց նույն Նիկոլ Փաշինյանը Վանեցյանին, ում ինքը անձամբ հանել էր գործից, զինեց եւ ուղարկեց Շուշի պաշտպանելու իբրև թե։ Ինչպես նաեւ Շուշիի, այսպես ասենք, ճակատային մասում կանգնացված էր ոստիկանական զորքը։ Բոլորը գիտեն, որ բոլոր ճակատամարտերից ոստիկանները փախել են։ Թե նախորդ պատերազմում, թե այս պատերազմում, եւ մեր աչքի առաջ ոստիկանները, ոստիկանական ստորաբաժանումը զինված մինչև ատամները մռնական ետերով, գնդացիրներով, շարքերով փախնում էին։ Նրանք առաջին իսկ կրակոցից բացել են Շուշիի ճակատը։ Այսինքն նման, ուրեմն հրամ կազմով, նման կառուցվածքով անհնարին է Շուշին պաշտպանել։ Եվ սա հասկանում էին թե այնտեղ գտնվող մարդիկ, եւ թե Նիկոլ Փաշինյանը եւ իր ղեկավարությունը, որ նշանակել էր այդ մարդկանց կամ ում թողտվությամբ այդ մարդիկ նշանակվել էին պաշտպանության։ Ոնց էք պատկերացնում պաշտպանել Շուշին, եթե նրա հրամանատարը հայ ժողովրդի դեմ զորքանած մեկն է, կամ հրամանատարներից մեկը Արթուր Վանեցյանն է։ Եվ մենք ունեցանք նմանատիպ խայտառակ իրավիճակ։ Իրականում հայկական բանակը եւ հայ ժողովուրդը չպարտվեց այս պատերազմ։ Այս պատերազմ պարտվեց Հայաստանի ղեկավարությունը իր թե արտաքին քաղաքական սխալ որոշումներով եւ թե դավաճանական գործողություններով, որի արդյունքում այսօր ադրբեջանական զորքը գտնվում է Կապանում։ Բաժանորդագրվեք ազգային ժողովրդավարական բևեռի YouTube-յան ալիքին։